Խոսքիս վերնագիրն է Տիրոջը սիրողը կհասկանա։ Տիրոջը սիրողը կամ Տիրոջը վստահողը կհասկանա։ Կարդում եմ Եփեսացիս նամակից առաջին գլխից 15-ից 19 համարները։ Նրա համար ես էլ լսելով ձեր հավատքը, որ ունեք Տեր Հիսուսի վրա, եւ ձեր սերը դեպի ամեն սուրբերը, չեմ դադարում ձեզ համար գոհություն տալուց, ձեզ իմ աղոթքներում հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգի իր գիտությունով, որ ձեր սրտերի աչքերը լուսավորելով, գիտենաք, թե ինչ է նրա կոչումի հույսը եւ ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում, եւ ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում։ Ուշադրություն դարձրեք առաքյալը, ինչ է կարևոր թեմայի հետ կապված է աղոթք անում եւ աղոթք անելու պատճառը ինչն է հանդիսացել։ Նա խոսքը ուղղված է մարդկանց, որոնք հավատում են Քրիստոսին, ասում է, լսելով ձեր հավատքը, որ ունեք Քրիստոսի հանդեպ, այս մարդիկ ինչ-որ չափ ճանաչել են Քրիստոսին եւ հավատում էին Քրիստոսին եւ ունեին սիրո աշխատանք Քրիստոսին հետևող ժողովրդի հանդեպ, սուրբերի հանդեպ։ Ասում է, տեսնելով ձեր հավատքը եւ այս սիրո գործնեություն աշխատանքը սուրբերի հանդեպ, աղոթք եմ անում ձեզ համար, կարծես պատճառ կա, եւ կարեւոր է այս պատճառը հաշվի առնելով աղոթք անել, այստեղից մենք էլ պետք է միտք առնենք, եթե մենք ուզում ենք Տիրոջ խոսքը հասկանալ, պետք է հավատքում հաստատված լինենք։ Ինչ որ գիտենք, ինչ որ սովորել ենք Տիրոջ խոսքից, մեր սրտում պահենք եւ հավատարիմ լինենք Տիրոջը եւ անտարբեր չլինենք Աստծո ժողովրդի հանդեպ, հոգատար լինելու, սիրո գործ ունենալու կամ ինչ որ մի կարիքների դեպքում ձեռք մեկնելու եւ այլն։ Այս ամենը հավատքի գործեր են, որի նայելով Աստված պատրաստ է մեզ օրհնի, Աստծո կամքը հասկանալով էլ առաքյալը այդպես աղոթք է անում, այս ամենը տեսնելով, ձեզ համար աղոթում եմ, որ Աստված ձեր սրտի և մտքի աչքը բացի, լուսավորի իր գիտությունով, որ ավելի իմաստուն լինեք և Տիրոջ հայտնությունները բացվի ձեզ, ավելի կարողանաք ավելի խորապես հասկանալ, ինչ կոչում ունեք Քրիստոսին հավատալով, ինչ փառավոր ժառանգություն, կարողանաք ավելի հասկանաք այն զորությունը, որ Քրիստոսում էր, պարգևված է մեզ։ Շատ կարևոր բարիքներ է, որ աղոթում է առաքյալը հավատացող, Տիրոջը հավատացող և Տիրոջ ժողովրդի հանդեպ սիրո վերաբերմունք ունեցող մարդու համար։ Սա նաև օգնում է այս հատվածը մենք մեզ քննենք, մեզ նայենք, մեր վերաբերմունքները մարդկանց հանդեպ և Աստծո հանդեպ ինչպես է, սրանից շատ կապված է խոսք հասկանալը։ Եթե մարդը Տիրոջ շնորած հավատը ինչ որ ունի, գործի չդնի, այդ հավատքով չապրի, իր կյանքում քայլերը հավատքով չանի, ինչ նոր բան պարգևի Աստված։ Ինչպես մի հայր, եթե մի թեկուզ գումար իր զավակին տա, և եթե զավակ այդ գումարը ճիշտ ձևով չօգտագործի, կամ մի կողմ գցի, կամ փչացնի այդ գումարը, վատ բաների վրա ծախսի, ինչ ավել գումար տա։ Այսպես էլ հավատք պարգևողը, նոր գիտություն, ինչպես ինչու պարգևի, եթե ունեցած հասկացողությունը, որին պիտի հավատար մարդը, չգործադրի։ Ինչպես արժանանա այս մարդը նորանոր բաներ հասկանալու, ավելի դժվար իմաց բաներ տեսնելու։ Այսպես ասած, ունեցած հասկացողությունը մարդ հավատքով գործադրելով ստանում է Աստծուց նոր բարիք, նոր օրհնություն, թող օրհնի մեզ Աստված։ Եվս մեկ հատված եմ ուզում կարդալ,
Mateosi avetaranic, tasne hierekeror gohic, ulem tesek, aisteh mek urish dzhvarutyun unein martik khoske, vori pacharov khoske chein karoghanum haskanal, kartume Mateos avetaran, tasne hierekeror gohi, tasits tasne yot hamarnere. Աշակերտները մոտ գալով ասեցին նրան. Ինչու առակներով ես խոսում նրանց հետ? Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրանց. Որովհետեւ ձեզ տրված է երկնքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց չի տրված. Որովհետեւ ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա։ Եվ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Նրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում, լսելով չեն լսում եւ չեն իմանում։ Եվ նրանց վրա կատարվում է Եսայի մարգարեությունը, որ ասում է. Լսելով կլսեք եւ չեք իմանա, տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի, որովհետեւ թանձրացավ այս ժողովրդի սիրտը, եւ իրենց ականջներով ծանր լսեցին, եւ իրենց աչքերը խփեցին, մի գուցե աչքերով տեսնեն, ականջներով լսեն, եւ սրտով իմանան, եւ դառնան, եւ ես նրանց բժշկեմ։ Բայց երանելի է ձեր աչքերը, որ տեսնում են, եւ ձեր ականջները, որ լսում են, որովհետեւ ճշմարիտ ասում եմ ձեզ, որ շատ մարգարեներ եւ արդարներ ցանկացան տեսնել, ինչ որ տեսնում եք եւ չտեսան, եւ լսել, ինչ որ լսում եք եւ չլսեցին։ Տերը առակներով էր խոսում, այսինքն առակը ունի ծածկված միտք, որը բացատրելու կարիք ուներ։ Սակայն առակը նաեւ նպաստում է այդ ծածկված միտքը բացատրելու դեպքում ավելի խորապես հասկանա մարդը։ Իսկ աշակերտները կարծես այս ասեին տիրոջը. Տեր, ավելի պարզ խոսիր։ Բայց Տերը ինչի ասում։ Նախ այստեղ Տերը չի դրել, այսպես ասած, մարդկանց որոշել, մեկը հասկանա եւ մեկը չհասկանա։ Կամի պարզ կանոն, որ եթե մեկը ունի եւ չի գործադրում, նորը չի դրվի։ Ով որ ունի, ասում է, ով որ չունի, այսինքն չի վերցնում, ունեցածն էլ կառնվի։ Այս է, որ ուներ, բայց ունեցածով չէր տեսնում, չէր գնահատում այն, որ արդեն կար, եւ դրա համար նորը չի տրվի։ Եվ սա մեծ օրհնություն է մարդու համար, որ ասում է, երանելի են ձեր աչքերը, որ տեսնում են, ձեր ականջները, որ լսում են։ Նայում ես շրջապատը, ամեն մարդ էլ տեսնում է եւ լսում, բայց հարց սա է, միտք չի առնում, որովհետեւ խանգարող բան ունի։ Իր սրտում չհնասանդվել, չհավատալ, չենթարկվել, չսիրել տիրոջը, նրա խոսքը վերջնական չհամարել, դրա համար էլ կլսեն եւ չեն հասկանա, կտեսնեն եւ չեն նկատի, ինչ կարևոր հարցեր տեսան, ինչ մեծ օրհնություններ տեսան։ Մարդիկ այս օրերում շատ հրաշքներ, ողորմություններ են տեսնում, նշաններ են տեսնում, բայց շուտ մոռանում են։ Շատ հայտություններ են տեսնում Աստծո ծառաների կողմից, շատ դժվարիմաց հարցերի բացահայտում, լսում են, բայց միտք չեն առնում, որ կարողանան գնահատել։ Մարդ, որը կարողանում է հայտություններ բացել, դա Աստծո պարգև է, դա մարդկային գործ չի։ Եթե Աստված չանի, մարդը չի կարող հասկանալ։ Դատաստանը, եթե մարդը, ասում է, ունեցածն էլ կառնվի, նրա աչքերը կխփվեն, խավարեն, ականջները, այսինքն միտք չի առնի լսածից, տեսածն էլ չի գնահատի, չի կարող էլ գնահատել, սա արդեն դատաստան է։ Բայց եթե մարդը կարողանում է տեսնել, հասկանալ, սա մեծ օրհնություն է, մարդ պետք է գնահատի սա։ Առաջին հերթին մեծ օրհնություն է, որ խոսք ենք հասկանում։ Շատ դեպքերում մարդիկ կարծես իրենց ուզում են չափել, որքանով ենք խորապես հավատում Աստծուն, մեր աղոթքներում ինչ հարցեր պատասխանվեց, ինչ հարցեր չպատասխանվեց, այո, դրանք էլ ինչ-որ չափ
ճանաչելու միջոց եմ, բայց ավելի մեջ ճանաչելու միջոց սա է, որ մարդը տեսնի, ինչ եմ հասկանում։ Տիրոջ խոսքը բացվում է ինձ, ես քարոզ լսեցի, ուշադրություն դարձրեցի, միտք առա թե ոչ, թե անպտուղ անցավ այս ժամը։ Թե սիրտս փակ էր, շատ մտքերի հետ կռիվ էի անում, վեճ էի անում, չէի ուզում հոժարվել, շատ հասկացողություններ, որ լսում էի, հասկանում էի ինձ է վերաբերվում, բայց չէի հոժարվում, խոնարվել, պահել, տեսնելով կտեսնեն, բայց չեն տեսնի, լսելով կլսեն և չեն լսի։ Այդ մեծ օրհնությունից կզրկվի մարդը, հասկացողություն ունենա։ Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, դժվար ժամանակներ ենք ապրում, և մեզ համար շատ կարևոր է, որ տիրոջ խոսքով զորանանք, հարստանանք, ճշմարիտ, այսպես ասած, գիտելիքով հարստանանք, Սուրբ Գրային ավետարանի գիտելիքով։ Աստծո խոսքով պատրաստված մարդը նաև օրհնություն է լինում իր շրջապատին։ Այն մարդը, որ սիրում և վստահում է տիրոջը, հասկանում է, և իր հասկացածով կարողանում է նաև օգնել իր շրջապատին։ Նմանատիպ մի խոսք է օրհնության խոսում Պողոս Առաքյալը Փիլիմոնին ուղված նամակում, երբ որ այսպես է ասում, Փիլիմոնին ուղված նամակից եմ կարդում, այս նամակը մեկ բաժին է, մեկ գլուխ ունի, 4-ից 6 համարներն եմ կարդում։ Գոհանում եմ Աստվածանից ամեն ժամանակ, հիշելով քեզ իմ աղոթքներում, լսելով քո սերը և հավատքը, որ ունես դեպի Տեր Հիսուսը և դեպի ամեն սուրբերը, որ քո հավատքի հաղորդակցությունը պտղաբեր լինի այն ամեն բարի բաների գիտությունովը, որ ձեզանում է Քրիստոս Հիսուսում։ Ուշադրություն դարձրեք, ինչ է աղոթքանում այս անձնավորության համար։ Նու պատկերացրեք, մենք լինենք այս մարդու տեղը և ունենայինք այս հավատարմությունը և արժանանայինք այս աղոտքն էլ մեզ համար իրականացներ Աստված։ Պիտի ջանք անենք մենք, որ Փիլիմոնի պես նվիրված մարդ լինենք, որ այսպիսի օրհնության մենք էլ արժանանանք։ Աղոտք է անում, ասում է, որ քո հավատքը, հավատքի հաղորդակցությունը պտղաբեր լինի այն ամեն բարի բաների գիտությունով, որ ձեզանում է Քրիստոս Հիսուսում։ Երբ որ մարդկանց հետ հաղորդ լինես, այն բարի գիտությունը, որ Քրիստոսի ճանաչողությամբ, Քրիստոսին ճանաչելով ունես, ում հետ հաղորդակցություն ունենաս, բարի պտուղ տա։ Քեզ հետ հաղորդ մարդը օրհնվի, ավելի նվիրվի Քրիստոսին, ավելի ուշադրություն դարձնի Քրիստոսի խոսքին, Քրիստոսից ուղարկված ծառաների խոսքին, որովհետև կամ պահեր, որ մենք որպես տիրոջ աշակերտներ սա պետք է ունենանք կյանքի փորձ ունենալով նաև, որ կան դա շատ դժվար իմաց բաներ, որ մենք չենք կարող խորը հասկանալ, բայց տիրոջ սիրելով, նրան վստահելով պետք է նրա խոսքը պահենք և առաջնորդվենք։ Նույն է թե այսօր տիրոջից ուղարկված ծառաներ, ոնց կյանքում տիրոջ առաջնորդություն ակնհայտ երևացել է, մեր հանդիպում են փորձություններ, որ գուցե նրանց տված բացատրությունը, վարմունքները մեզ անհասկանալի են թվում, պետք է մենք երկայնամիտ լինենք, զգուշ լինենք, որ խորապես կարողանանք քննել, չեն կարողանում, պիտի վստահենք տիրոջը, ոչ թե կուրությամբ, դա կուրություն չի, այլ տեսնելով մարդու անցածը, նրա պատգամները, Սուրբ Գրային հայտնությունները, առաջնորդություն Աստծով, առաջնորդված լինելը, այս փորձառությունը ունենալով, նրան տվյալ անձի ճանաչելով, որևիցե մի ծառայի ճանաչելով, դժվարիմաց բացատրությունները չշտապի մարդը մերժել, շտապի մարդը սխալ դատել, որ բժշկություն ունենա, որ իր աչքը էլ ավելին տեսնի, ինք կարողանա միտք առնել, եթե մարդ իր մարդկային դատողությամբ մոտենա հարցերին, մոռանա այն ամեն օրհնությունները, որ Տերը տարիների ընթացքում տվել է, կամ իրեն տրված Աստծո ծառա, իրեն համար Աստծուց տրված ծառա ունի, որը փորձված է իր աչքի առաջին, սա էլ է տիրոջ սեր, որ մարդը լսում է խոսքին տվյալ ծառայի, այն դժվար պահերին, երբ որ դժվարանում է մեկնել խորապես հասկանալ, լսել, նազանդվել, մինչև որ Տեր ավելի կլուսավորի մարդու աչքը։ Հետարքիր է,
tiroch khoski tesak arashnortutyan vor khosume Sahmos 19-num aispes e asum Sahmos 19-nits em kartum 7-8 hamarnere tiroch orenkh anarat e hangstatsnum e hokin tiroch vkayutyuna chshmarit e imastun e anum parzamitin tiroch patvirankneru ughighen urakhatsnum en sirte Տիրոջ հրամանները մաքուր են, լուսավորում են աչքերը։ Ինչու՞մ է այս տարբերությունը օրենք, ճշմարիտ վկայություններ, պատվիրանքներ, տիրոջից հրամաններ։ Կան հարցեր, որ մարդը կարող է սովորել, հասկանալ օրենքը, կարող է տիրոջ վկայության, ճշմարիտ վկայությունը ըմբռնել, Պատվիրանքները բացատրեն մարդը խորապես հասկանալ, հարցեր կա, բայց դժվարանում է հասկանալ։ Լինում են այդ դեպքում տիրոջից հրամաններ, որ մարդը իր տիրոջ սիրող մարդը, տիրոջ հրամանը պահելով հետո է տեսնում, որ իր համար մեծ օրհնություն էր։ Բաներ կա, որ մենք չեն կարողանում այդ պահին խորապես հասկանալ, ինչու է այս խոսքը ինչպես հրաման հնչում իմ ականջներին, բայց ճանաչելով տիրոջը Ճանաչելով, որ տիրոջից ուղարկված ծառային, բացատրությունը սուգրային տեսնում եմ, թե քո շատ բաներ իմ խելքով չեմ կարողանում խորը հասկանալ, պետք է արդեն որպես հրաման տիրոջ պահեմ։ Սա այս վերաբերմունքով մարդիկ լուսավորվել են, հետո հասկացել են, ասում են, ինչ լավ է, որ այդ խոսքը պահեցի, չհակառակեցի, եթե տիրոջ հրամանը չպահեի, ես սխալ քայլերի մեջ կգնայի։ Իմ մարդկային հասկացողությամբ գնգնեի փորձանքի մեջ, կամ միտքս կխավարեր, չէի հասկանա, որ վտանգի մեջ եմ գնում ու կորուստ կգնայի։ Ուրեմն տեսեք, տիրոջ սիրողը կհասկանա խոսքը։ Օրն իմ ես Աստված, որ մենք նրան սիրենք և երկայնամիտ լինելով նաև հետևենք տիրոջից ուղարկված ծառաներին, նրանց բացատրությանը, խոսքին։ Մեր սիրտը պետք է պատրաստանենք տիրոջ խոսքերը հասկանալու համար։ Մերժենք այն հակառակությունները մարդկային, որ մեր մեջ ծնվում են, թե չարից է, թե մարդկային է, որ սուբգրային գաղափարներ չեն։ Շատ հանդիպել եմ մարդկանց, որ տեսել եմ հասկացողություններ, դատեր, որ մարմնավոր են, բայց նման են ճշմարտության։ Կարծես թե արդար դատեր են, բայց ճշմարտությունից չեն, աստուց չեն։ Իրենց այդ սխալ դատերի, սխալ մեկնությունների, ինչ որ մեկի վարմունք քննադատելու, սխալ քննադատելու պատճառով կորցրել են կարևոր օրհնություններ։ Այսպես չպետք է վարվենք ժողովուրդ։ Մենք պետք է լինենք տիրոջ աշակերտներ, տիրոջը սիրենք եւ այն օրհնանքը, որ Պողոս Արաքյալն ասում է, աղոթք եմ անում, որ ձեր սրտի մտքի աչքերը լուսավորվելով տիրոջ գիտությունով ու հետագա օրհնություններն ավելի խորապես հասկանանք, մենք էլ արժանանանք այդ մեծ օրհնությունների հասկացողությունը, հասկացողությունը ստանալուն, որովհետև եթե մենք տիրոջից պատգամներ, խոսքեր չհասկանանք, թեր աչ կմնանք, կթուլանանք, դա մեր հոգևոր հացն է, ավետարանի խոսքը մեր հոգևոր հացն է, ամեն մի աստծուց ուղարկված ծառա տիրոջ խոսքն է բացում մեր առաջին, եթե մենք չընդունենք, չհասկանանք, հոգևոր սով կլինի և թարամենք մարդկային գաղափարները գլուխ կբարձրացնեն մեզանում, մեզ կկառավարեն, մեզ կթվա, թե հոգևոր ենք, Աստծո միտք ունենք, բայց չենք էլ նկատի, որ կորցրել ենք տիրոջ առաջնորդությունը, հոգևոր հացը, այսպես ասած, մենք մեզ զրկել ենք այդ հացից, թող օրհնի մեզ Աստված, որ մենք այս խոսքից լուսավորվելով ճիշտ մոտենանք Աստծուն, Աստծո առաջին ճիշտ վարվենք, աղոթք անենք միասին, որ մենք էլ սիրենք տիրոջ ամեն մեկս, մեր անձը, մեր պարտությունը մեզ չխանգարի, կամ մարդկային գաղափարները մեզ չխանգարեն, որ մենք էլ արժանանանք տիրոջ գիտությունը ձեռք բերելու, աղոթենք։